Ժամը 16-ն է, ազատության եթերը շարունակում է լրատվական թողարկումը։ Ընտրություններից 3 օր անց լռությունը խախտել է պատիվ ունեմ դաշինքը, հակված են վերցնել մանդատները, որոնք ստանալու են ոչ թե որ հաղթահարել են անցողի քշեմը, այլ պարզապես երրորդ որևէ այլ ուժ եւս չի ստացել պահանջվող ձայնները, իսկ իրենց քվենները համեմատությամբ շատ են։ Ընդդիմադիր պատգամավոր դառնալ ազգային անվտանգության ծառայության նախկին ղեկավարը դեմ չէ, Քարոզաշավին նա ասում էր, որ իշխանության օրերը հաշված են։ Պատիվ ունեմ դաշինքն առաջիկայում որոշում կկայացնի, վերցնում է ազգային ժողովի մանդատները, և եթե որոշումը դրական լինի, դաշինքը գլխավորող Արթուր Վանեցյանը նույնպես կընդունի պատգամավորի մանդատը։ Այսօր լրագրողների հետ հանդիպմանը նման հայտարարություն արեց պատիվ ունեմ դաշինք։ Հունիսի 20-ին կայացած ազգային ժողովի արտահերտ ընտրությունների արդյունքում խորհրդարան անցան 3 ուժ. Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի գլխավորած քաղաքացիական պայմանագիրը, երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի առաջնորդած Հայաստան դաշինքը և ԱԱՑ նախկին տնօրեն Արթուր Վանեցյանի ղեկավարած պատիվ ունեմ դաշինքը, որը ստացավ ավելի քան 66,000 ձայն կամ քվեարկությանը մասնակցած ընտրողների 5.23%-ը, զբաղեցնելով երրորդ հորիզոնականը։ Թեև դաշինքների համար անցողի քշեմը 7% է, սակայն Վանեցյանի գլխավորած ուժը խորհրդարան անցավ սահմանադրության պահանջի համաձայն, որ ընտրությունների արդյունքում ազգային ժողովում պետք է ներկայացված լինի առնվազն 3 քաղաքական ուժ։ Ինչ վերաբերում է անձամ մանդատ, ես վերցնելու եմ թե ոչ, եթե որոշում կայացվի, որ դաշինքը ի վերջո գնում է խորհրդարան, վերցնելու է մանդատները, միանշանակ ես իմ թիմին չեմ թողի մենակ, գնալու եմ խորհրդարան և շարունակելու ենք մեր պայքարը խորհրդարանում։ Ցավոք սրտի, մանդատներ չվերցնելը որևէ իրավական հետևանք չի առաջացնում խորհրդարանի գործունեության համար, այսինքն եթե մենք չենք վերցնում մանդատները, խորհրդարանը շարունակում է գործել։ Վանեցյանը մանրամասնեց, ազգային ժողովի մանդատները վերցնելու որոշումը կկայացվի սահմանադրական դատարանի որոշումից հետո։ Ես չեմ ասել, որ մենք ընդունում ենք ընտրությունների արդյունքները, ես ասել եմ, որ այս պահին հավաքագրվում են բոլոր անդրախախտումները, որը տեղի են ունեցել ընտրությունների ընթացքում, և քննարկվում է հարց այլ քաղաքական ուժերի հետ սահմանադրական դատարան դիմելու, և սահմանադրական դատարանի որոշումը ստանալուց հետո նոր մենք որոշում կկայացնենք, ընդունում ենք արդյոք ընտրությունների արդյունքները, թե ոչ, կամ չընդունելով այնուամենայնիվ շարունակում ենք գնալ խորհրդարան, թե որոշում ենք կայացնում չգնալ խորհրդարան։ Դա եկեք ֆիքսենք, որ մենք կխոսենք ընտրությունների արդյունքների ընդունելու մասին սահմանադրական դատարանի որոշումից հետո։ Երկրորդ օրն է, Նիկոլ Փաշինյանը շարունակում է հանդիպումները խորհրդարան չանցած ուժերի հետ, այսօր Ուրիխանյանի, Արզականյանի, Սանասարյանի հերթներ։ Միայն թե անորոշ է, հնարավոր ինչ համագործակցության մասին է խոսքը, արդյոք Փաշինյանը նրանց նոր կառավարություն է հրավիրում։ Հանդիպումների որոշ մասնակիցներ ասել են, թե գործադիր արտախորհրդարանական ուժեր ինչ-որ պլատֆորմ է առաջարկվում։ Արտահերտ խորհրդարանական ընտրությունների նախնական արդյունքներով մեծամասնություն ստացած քաղաքացիական պայմանագրի վարչապետի թեկնածու Նիկոլ Փաշինյանը շարունակում է երկխոսությունն ընտրության մասնակից այն ուժերի հետ, որոնք չեն հաղթահարել անցողի քշեմը։ Այսօր նա հանդիպել է Ալյանս կուսակցության նախագահ Տիգրան Ուրիխանյանի հետ, որի ներկայացրած ուժը այս ընտրություններին ստացել էր 0.95% քվե։ Արտախորհրդարանական ուժերը պետք է ավելի լսելի լինեն, հանդիպմանը հայտարարել է Նիկոլ Փաշինյանը։ Գեներացնում են որոշակի արժեքավոր քաղաքական բովանդակություն, որը շատ հաճախ աղմուկի պատճառով մնում է աննկատ, և դրանից տուժում ենք բոլորս։ Եթե մենք մեր երկրում մեր առաջարկներով, մեր այդ թվում նախընտրական շրջանում հնչեցված ծրագրային դրույթներով կարող ենք նպաստել Հայաստանի Հանրապետության զարգացմանը, դա մեզ համար կլինի գոհացուցիչ։ Պահպանողական կուսակցության նախագահ Միքայել Հայրապետյանի հետ հանդիպմանը Փաշինյանը խոսել է այն մասին, որ այս ընտրությունների արդյունքները անկանխատեսելի էին։ Չնայած դրան, ըստ Փաշինյանի, իրենք որպես իշխանություն դրսևորել են սկզբունքայնություն և ապահովել քաղաքացիների լիարժեք կամ արտահայտությունը։ 0.32% հավաքած ուժի ներկայացուցիչը ամբողջովին համաձայն էր Փաշինյանի հետ։ Բացարձակապես վիճարկելի չեն այս ընտրությունների արդյունքները, ինչի մասին մենք հայտարություն արել ենք հաջորդ օրն, իսկ դրանով դադարեցնելով մեր նախընտրական
դաշինքում, ազատ հայրենիք դաշինքում պահպանողական կուսակցության ներկայությունը։ Այնպես որ այդտեղ խնդիր չկա, այո, վիճարկելի չեն այս ընտրությունների արդյունքները, բայց ընտրությունները ցույց տվեցին, որ անհրաժեշտություն կա ազգային համաձայնության, դրա հակառակը քաոսն է, որը հայկական օրակարգ չէ։ Փաշինյանը հանդիպել է նաև 2018 թվականին իր հետ հեղափոխության առաջին շարքերում կանգնած, հետո կարճ ժամանակով պետական վերահսկողական ծառայության պետ աշխատած Դավիթ Սանասարյանի հետ։ 2019 թվականի ապրիլից, սակայն, քրեական գործի մեջ որպես կասկածյալ ներգրավված Սանասարյանը դուրս եկավ պետական ապարատից և արտահերթ ընտրություններից առաջ ստեղծեց Ինքնիշխան Հայաստան կուսակցությունը, որը ստացավ 3561 ձայն։ Հավաքված են կուսակցությունը մարդիկ, ովքեր որ անցել են և ապրիլյան և 44-րդ պատերազմներով, հավաքված են մարդիկ, ովքեր անցել են բոլոր պայքարների բովերով։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը այսօր համերաշխության ձեռք է մեկնել նաև նախկին պատգամավոր գործարար Տիգրան Արզականցյանին ու ցավ հայտնել, որ նախընտրական շրջանում նրա թեկնածության գրանցումն ուժը կորցրած է ճանաչվել։ Ընտրությունները գալիս են, գնում են, վերջանում են, դրանով չվերջանում կյանքը։ Երեկ Փաշինյանը հասցրել է հանդիպել Լուսավոր Հայաստանից Էդմոն Մարոքյանի, Հանրապետությունից Արամ Սարգսյանի, Ազատական կուսակցության ղեկավար Սամվել Բաբայանի հետ։ Առանձին հանդիպումներ են տեղի ունեցել նաև 1.5% քվե ստացած և անցողի քշեմը չհաղթահարած Շիրինյան Բաբաջանյան ժողովրդավարների դաշինքի առաջնորդներ Շիրինյանի և Բաբաջանյանի հետ։ Այսօր լրագրողների հետ ճեպազրույցում անդրադառնալով Փաշինյանի պարզած համախմբման ձեռքին, ինչի մասին վարչապետի պաշտոնակատարը հայտարարել էր հետընտրական տոնական հավաքին, փոխվարչապետ Տիգրան Ավինյանը շեշտեց, սա չի նշանակում հանդուրժողականություն, օրինակ հանցագործությունների նկատմամբ։ Հույս ունեմ, որ բոլոր քաղաքական ուժերը կլինեն կառուցողական այս առումով, այնուամենայնիվ պետք է ֆիքսենք, որ հանցագործությունները չեն ներվելու։ Այսօր հայտնի կդառնա արդյոք կկալանավորվի Քոչարյանի Հայաստան դաշնքից պատգամավոր ընտրված Արմեն Չարչյանը, նրա ձերբակալությունը դատարանը ոչ իրավաչափ էր համարել։ Ըստ իրավապահների, Իզմիրյան բժշկական կենտրոնի տնօրենը աշխատակիցներին սպառնացել է, որ եթե քվեարկեն գործող իշխանությունների օգտին, արժանանալու են շատ ավելի կոշտ և խիստ անհամարժեք պատասխանի, հրապարակվել էր զրույցի ձայնագրությունը։ Չարչյանն իրեն քաղալացյալ է համարում։ Երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գլխավորած Հայաստան դաշինքի 20-րդ համարը ներկայացնող Արմեն Չարչյանի կալանքի հարցը քննող դատավորը խորհրդակցական սենյակում է։ Սպասվում է, որ այսօր դատարանը կորոշի նրան կալանավորել չկալանավորելու հարցը։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանը 3 է սկսել քննել հատուկ քնչական ծառայության միջնորդությունը Իզմիրյան բժշկական կենտրոնի ղեկավարին կալանավորելու մասին։ Չարչյանը մեղադրվում է ընտրություններին մասնակցելուն հարկադրելու համար։ Քվեարկությունից օրեր առաջ անկախ դիտորդ դաշինքներ տարածել հիվանդանոցի աշխատակիցների հետ Չարչյանի անցկացրած ժողովի ձայնագրությունից մի հատված, որը իրավապահները որակում են որպես ընտրողի ազատ կամքի իրականացմանը խոչընդոտել։ Ցուցմունք տալուց հրաժարվող պրոֆեսորը 3 դատարանի բակում պնդեց. Իր արարքը հանցագործություն չէ, ինքն իր աշխատակիցներին չի հարկադրել։ Հայտնի ձայնագրությունում նա սակայն նշել էր, որ լավ գիտի, որ հիվանդանոցներում և այլ հաստատություններում արգելվում է քարոշչությունը։ Այդ արարքը պատժվում է և ընդգծել մենք Ալեքսա որպես քարոշչություն։ Ձայնագրությունում Չարչյանը հոր դորում պահանջում է մասնակցել քվեարկությանը և շեշտում, ինքը հնարավորություն ունի հետո ստուգել, ով մասնակցեց քվեարկությանը, ով ոչ, նույնիսկ կարող է իմանալ, թե ով ինչպես է քվեարկել։ Դա հնարավոր չի, ես այնտեղ ասում եմ մոտավոր ոչ։ Ու սոցիոլոգիական բանաձևերով մոտավոր, դրանք լրիվ այլ բաներ են, դրանք բոլորովին այն հանցակազմը, որ ինձ ինկրիմինացիա արվում, դրա մեջ բոլորովին դրա հետ կապ չունեն։ Համացանցում հրապարակված ձայնագրությունում Չարչյանը նաև նշել էր, քվեարկությանը չմասնակցածի նկատմամբ կոշտ վերաբերմունք կցուցաբերվի։ Երեկ այս հարցի մասին ասաց, հիվանդանոցի ղեկավարությունը միշտ ընդառաջել է աշխատողներին հետազոտությունների, վիրահատությունների հարցում, և ինքը դա է նկատի ունեցել կոշտ վերաբերմունքի մասին խոսելով։ Ես հարգել եմ իրենց, իսկ եթե իրանք չեն հարգի իմ խնդրանքը, իմ հորդորը, ես էլ կոշ ձևով չեմ հարգի իրենց։ Հաջորդ անգամ, եթե որևէ մեկը կգա ինձ, որևէ բան կխնդրի, ես ուղղակի այդ խնդրանքը շատ կոշ ձևով
չեմ կատարի օրենքի սահմաններում։ Գլխավոր դատախազի խորհրդական Գոր Աբրահամյանն օրեր առաջ վկայակոչել էր համացանցում տարածված ձայնագրությունն ու այլ ապացույցներ եւ պնդել, հորդորելու եւ պարտադրելու միջև տարբերություններ կան, նույնիսկ ընտրություններին հարկադրելու ուղված գործողությունները քրեորեն պատժելի արարքներ են, քրեորեն պատժելի արարք է նաեւ որևէ կուսակցությանը որևէ պարագայում չքվեարկելուն ուղված հարկադրանքի միջոցների կիրառումը։ Չարչանին մեղսագրվող հոդվածում նաեւ նշվում է որևէ մեկի օկտին դեմ քվեարկելուն հարկադրելու մասին։ Հայտնի ձայնագրության մեջ Չարչանը աշխատակիցներին հիշեցրել էր, որ հիվանդանոցը պատկանում է Մայրաթորին, իսկ վերջինս չի ուզում, որ իշխանության գա Փաշինյանի թիմը։ Ձեր գործակալություն ունի դեր դիվորոշ։ Մեզ չեմ ուզում, չեմ ասում, գրացեք կվերպեք սրա վրա։ Մայրաթորին դիվորոշումն է, որ ներկա իշխանությունների չի վերաբերվում։ Արմեն Չարչանին մեղսագրվող հոդվածով նախատեսվում է 4-ից 7 տարի ժամկետով ազատազրկում։ Բաքուն արձագանքել է սահմանին ռուս զինվորականներ տեղակայելու Երևանից հնչող հայտարարություններին, Ադրբեջանի սահմանապահ ծառայությունը հաղորդել է, որ նման տեղեկություն չունի։ Օրվա մի քանի այլ լուրեր տեսաշարով։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքեն այսօր առավոտյան ժամանել է Բեռլին, որտեղ նրանք ընդունեն Գերմանիայի արտաքին գործոց նախարար Հեյկո Մաասը եւ կանցլեր Անգելա Մերկելը։ Բլինքենը Գերմանիայում նաեւ մասնակցելու է Լիբիայի հարցով միջազգային համաժողովին։ ԱՄՆ պետքարտուղարը Գերմանիայից կմեկնի Փարիզ, Ռոմ եւ Վատիկան։ Իտալիայում Բարի եւ Մատերա քաղաքներում գումարվելու է մեծ 20 երկրների արտաքին գերատեսչությունների ղեկավարների համաժողովը։ Իրանի ինտերյալ նախագահ Էբրահիմ Ռայսին միջուկային նորակարգով բանակցային գործընթացը շարունակելու կողմնակիցը, սակայն բացառում է տեսանելի ապագայում ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի հետ հանդիպելու հնարավորությունը։ Այդ մասին Իրանի նորընտիր ղեկավարը ասել է ընտրություններից հետո տեղի ունեցած առաջին ասուլիսում։ Մենք կողմ ենք մեր ազգային շահերին առնչվող բանակցություններին, բայց Իրանը իր տնտեսությունը եւ մարդկանց կյանքը չի կապի բանակցությունների հետ եւ չի բանակցի սոսկանուն բանակցության։ Մենք թույլ չենք տա, որ Վիեննայի բանակցությունները մտնեն փակուղի, ասել է Ռայսին։ Նրա փոխանցման պարտակին ասպարեզում Իրանը հավատարիմ կլինի աշխարհի հետ ակտիվ եւ հավասարակշռված երկխոսության սկզբունքին։ Ռայսին ասել է, որ Իրանի համար առաջնահերթությունը Միացյալ Նահանգների կողմից սահմանված պատժամիջոցների չեղարկումը։ Նա ընդգծել է, որ ինքը մտադիր չէ բանակցել ԱՄՆ ղեկավարի հետ, իսկ Իրանի ներկայացուցիչները ամերիկյան կողմի հետ են բանակցելու միայն 2015 թվականի միջուկային պայմանագրի վերականգնման հնարավորությունների շուրջ։ Նա ասել է, որ ներքին ասպարեզում նոր առավարության հիմնական խնդիրը կլինի բարելավել ժողովրդի կյանքը։ Անցյալ տարվանից հետաձգված Տոկիոյի 2020 թվականի ամառային օլիմպիադայի խաղերի օրերին մարզական համալիրների տարածքում ոգելից խմիչքներ չեն վաճառվի։ Դա հազարավոր օտարերկրացի մարզասերների եւ զբոսաշրջիկների մուտքը Ճապոնիա արտոնելու նախապայմաններից է։ Տոկիոյի օլիմպիադայի կազմակերպիչ նախագահ Սեյկո Հաշիմոտոն ասել է, որ ալկոհոլի վաճառքի արգելքը եւ մի շարք այլ սահմանափակումներ պետք է կանխեն կորոնավիրուսի համավարակի տարածումը։ Ալկոհոլի վաճառքի թույլտվության շուրջ քննարկում ները մեծ անհանգստություն են առաջացրել Ճապոնիայում, ինչին անդրադարձել է կազմակերպիչ ղեկավարը։ Մենք որպես օլիմպիադան անվտանգ եւ ապահով եղանակով անցկացնելու համար պատասխանատու կառույց պարտավոր ենք հաշվի առնել մեր ժողովրդի տեսակետը։ Մեր քաղաքացիները մտահոգություն են հայտնել ալկոհոլի վաճառքի վերաբերյալ եւ մենք չենք կարող դա անտեսել, ուստի ալկոհոլի վաճառքը արգելվում է, ասել է Սեյկո Հաշիմոտոն։ Նրա փոխանցմամբ օլիմպիական խաղերը դիտելու թույլտվություն է ստացել մինչեւ 10,000 ճապոնացի մարզասեր։ Օլիմպիադան մեկ ամսից է սկսվելու։ Շոկային լուր գերմանացի ֆուտբոլասերների համար Համբուրգի կենտանաբանական այգու բնակիչ մարզական միջոցառումների արդյունքը ճշգրիտ գուշակելու ունակությամբ հայտնի Յաշոդա անունով փիղը կանխատեսում է, որ Եվրոպայի ֆուտբոլի 2020 թվականի առաջնության F խմբում Գերմանիա-Հունգարիա հանդիպումը կավարտվի ոչ ոքի։ Ճիշտն ասած, պապանձվել եմ այս արդյունքից։ Ես ինքս չեմ ենթադրում, որ ոչ ոքի կլինի, բայց Յաշոդան երկու երկրների դրոշներն է վերցրել Զամբյուղից։ Առ այսօր նա երբեք չի սխալվել։ Տեսնենք, ասել է փղի խնամատար Միխայել Շմիդտը։
Գերմանիան և Պորտուգալիան այս պահին ունեն 3-ական միավոր և 1 միավորով հետ են առաջատար Ֆրանսիայից, գերմանացիները կանցնեն հաջորդ փուլ հունգարացիներին հաղթելու դեպքում։ Նրանք այդ իրավունքը կվաստակեն նաև եթե խաղն ավարտվի ոչ ոքի, պայմանով, որ ֆրանսիացիները չպարտվեն պորտուգալացիներին, իսկ հունգարիային միայն հաղթանակը կտա հաջորդ փուլ անցնելու տեսական հնարավորություն։ Այս թողարկման այսքանը, լրատվությամբ կհանդիպենք ժամը 18:00-ին։